Ողջույն, հետևյալ տեսադասով էլ կփորձեմ ներկայացնել, թե ինչպես բարի վրա հղում դնենք։ Այսպես ուրեմն, եթե ունենք արդեն օրինակ հրապարակումը սովորողների բլոգներ եւ ուզում եմ, որպիսի այստեղ արդեն յուրաքանչյուր սովորողի անվան վրա ավելացնեմ իր բլոգի, իր հարթակի հղումը։ Ինչպես լրացնեմ։ Տալիս եմ խմբագրել։ Այստեղ, օրինակ, ավելացնեմ սովորողի անունը, օրինակի համար դնենք Դավիթ Նացականյանի բլոգ։ Բացում եմ հարթակում Դավիթ Նացականյանի Էդու բլոգսը, վերցնում եմ վերևում նշված այս հղումը, բլոգի հղումը, տալիս եմ պատճենել, կոպի, գալիս եմ եւ նշում եմ ամբողջ անունը, որ հատվածը, որ ուզում եմ, որ ինքը հղումի տեսքով երևա, վերցնում եմ այստեղի շղթա նշանը, սեղմում եմ շղթայի վրա, ինքը էսպիսի հնարավորություն եմ տալիս, եւ այս պատուհանի մեջ տալիս եմ իմ կցած պատճենացումը, դնել, տեղադրել, տանք արդիացնել, տեսնենք ինչ տեսքով է երևում մեր հրապարակումը, մեր փոփոխությունը կատարած։ Դիտել գրառումը։ Տեսեք, Դավիթ Մնացականյանի բլոգ պարակապակցության վրա արդեն ակտիվ հողում է դրված, եթե ես հիմա սեղմեմ տվյալ բառի վրա, տեսեք, մենք միանգամից այցելում ենք Դավիթի բլոգ։